Ցեք վերաբերվում է իրավիճակին, Գորիսում լավ է, վատ է իրավիճակը, տրամադրվածությունը։ Սովորական, մեր բնական օնկյանքի մեջ, մեր աշխատանքի մեջ, մեր հայրենիքն է, մեր տունն է, լավ լինի, վատ լինի, մեր ապրելու տեղն է, մենք այստեղ պետք է ապրենք, ուր գնանք, գնալու տեղ կա, գնանք, Հայաստանում բոլոր տեղերն էլ վտանգավոր են, դե կամ պետք է Հայաստանից դուրս գանք, Հայաստանից էլ դուրս գանք, որտեղ գնանք, աշխարհը խառնված է իրար, մենք հակված ենք նրան, որ պետք է մնանք մեր Գորիսում, մեր հայրենիքում, մեր Սյունիքը պաշտպանենք, ապրենք Սյունիքում։ Մենք չենք մեր հայրենիքը լքել գնանք։ Մենք մնալու ենք ստեղ։ Երեխաները Աստվածը եթե ասենք տանենք, վերևից գցում են։ Պայքար ենք, մինչև դուխով շարժվենք։ Զգում ենք իշխանությունները ամեն ինչ անում են այս վիճակից մարդկանց հանելու համար, իսկ այս կրակոցների բանի համար ճիշտ է Գորիսի վրա չեն կրակել, բայց մենք սովոր ենք և տեղ չունենք գնալու, ապրելու ենք այստեղ, պայքարելու են մեր երեխաները, ամուսինները կռվում են, պահելու են Գորիսը, ում պիտի տանք, Սյունիք ոչ մեկին չեն տալու, երբեք չի եղել այդպիսի մի բան, որ Սյունիքը ինչ-որ մի ադրբեջանի կազմում, որ հայտնի, դա չի լինի, և չենք դուրս գալու, ամուր կանգնած ենք մենք զույգ ոտքերի վրա։ Ինչ տրամադրվածություն կա։ Սովորական։ Հա։ Մտահոգություն բան չկա։ Չէ, ինչից։ Չէ, ոչ չին բանից։ Լավը լավ չի, բայց դե ինչ, ես նորմալ է։ Սյունիքը չեք տալու։ Հետո որ Սյունիքի մասին տենց լուր էր տարածում, թող մի քիչ մտածի հետո։ Սյունիքը մնալու է իր տեղը, ոչ մեկին չեք տալու։ Ուղղակի զարմանում են մարդիկ, որ վախենում են, էլ է հետաքրքիրը։ Մեկ տեղում մեկ իսկ չենք վախենում, իրանք ինչից պետք է վախենան, ասենք Հայաստանի մնացած շրջաններից։ Գորիսը մեկ տեղում մենք լավ ալերև ժողովրդներս կյանքը նորմալ հունով է թմա։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, ուղղակի ժողովրդը հիմա մարդիկ են էլի, կարող է մեկը վախի, հիմնականում բայց չեն վախենում, ասեմ իմացեք։ Էդի շատ է բանը խոճապ են առաջացնում։ Ոչ, դրական։ Ինչ կլինի այս իրավիճակում, ինչ եք կարծում։ Դե պետք է ղեկավարությունը մտածի մեր մասին, մենք ինչ պիտի անենք։ Մարդիկ, դրանց խոճապ են ուզում առաջացնեն մեր ազգի մեջ։ Խի առաջի պատերազմի ժամանակ ինչն էր մեզ, մենք ինչով ախտեցի, խոճապով։ Հիմա նույնը իրանք են, նույն զենքը մեզ ուզում են օգտագործել։ Դե կռիվ կանեն, կռիվ կանեն, կվերցնեն, կվերցնեն, չեն կարա վերցնել, չեն կարա վերցնել։ Այդ խոսակցությունը բոլորը ֆիքեր են, կաղնի, մեր ղեկավարը կաղնի, կարգին զրույց անի, կարգին հարցեր տա, կարգին պատասխանի, որտեղ գնումը երկու բառուն է ասելու, Ադրբեջան էս, ախ ես ասում Ադրբեջան, դու քու հայը տաս հայը ինչ ասում։ Մենք շինեցիք միշտ է տրամադրեցիք հպարտ, ինչ որ լինի, լինելու է, մեր ճակատներին գրած է, որ պիտի զոհվեք, զոհվելու եք, որ պիտի կարգին ապրեք, ապրելու եք։ Մեզ ուրիշ ոչ մի, մեզ բան չունեք, ասի որ ասեք, որ լասում ծիսատամ փախ չեք կամ ինչ-որ բան անեք, ձեզ բան չկա գույցուն։ Հա կարող է մի քանի օգիրած երեխեքին ապահովությամար տանեն Երևան, դա փախուս չի կոչվում։ Որտեղից եք դուք? Տիեգյուղից։ Տեղ, գյուղում էլ աչ էլ արվածություն եղել։ Մի անպայման։ Ոնց է հիմա այնտեղ մթնոլորտը? Շատ վատ վիճակը։ Այդ կարա մասին էլ չի, ուրիշ ոչ պետք չեմ կարած։ Բայց լքում են գյուղը մարդիկ։ Հու՞։ Գյուղը լքում են, գյուղից գնում են։ Չէ, մնում են։ Ոչ մեկ չի գնում։ Չէ։